Ես Արմինե Հայրապետյանն եմ, ապրում եմ Տավուշի մարզի Պառավաքար գյուղում, ունեմ 4 անչափահաս երեխա։ Շնորհակալություն ենք հայտնում Դավիթ Մխիթարյանին մեզ օգնելու համար։ Որ մեզ օգնել է գնել այս կովը։ Արմինե ջան, ինչով ես զբաղվում։ Զբաղվում եմ գյուղատնտեսությամբ, այգեգործությամբ։ Մենակ ես իմացա, ամուսինդ ցավոք կողքիդ չի։ Ամուսինս ցավոք չկա։ Ես 4 երեխաներս, 4 անչափահաս երեխաներս։ Աստված ուժ տա, զորացնի, շնորհակալություն Դավիթ Մխիթարյանին, թե ձեր ընտանիքին օգնելու համար եւ թե այն մնացած ընտանիքներին, որ ծրագրում կան, որ ինքը պետք է ձեռք մեկնի, առանց ճանաչելու, շատ շնորհակալ ենք, իր գործերին հաջողություն, իր ընտանիքին պահապան։ Ենք հայտնում Դավիթ Մխիթարյանին իր արած բարեգործ աշխատանքների համար։ Հուսով ենք, որ մեզ նման շատ ընտանիքների կարող է օգնել։